Sire die Heidena Gissner, was ei vochunem zezi. Aisor, menge kötnevink, shad zaner vichagin mech. Hayastani anrabedutyuna gshaunage baderazmin mech kötnevelu. Adoramar guzei amichabes mer aisorvan zenochneren Լսեմ, որ Արեմեդյան Հայաստանի կողմեն մենք սալացում ենք, որ ձեր երեխաները ինգան բադվոտ աշտում, բայց մենք իրենք, որ ինգել են հայրենիք բաշպանելով, ինգել են մեր ժողովրդի բաշպանելով համար, ադորամար մենք ասենք, որ բադվի տաշտ է, որովհետև իսկապես անոնք իրենց առաքելությունը եւ իրենց ծառայությունը դարան, որպեսզի մենք այսօր կարողանանք անտես գանք եւ հասկանանք, ինչ պիտի անենք, որպեսզի հաղարորդին դժտամին գայնեսնենք եւ ոչ մինակ գայնեսնենք, ամեն ինչ ունենք, որպեսզի դժտամին հետ քաշենք մեր բիդության ամբողջականության դարաշքին։ Ադորամար, մենք դեղյակ ենք, որ, ինչպես որ դուք ալ գիտեք հիմա, որ այս գիշեր ժամը 00:05 վայրկյանեն Ադրբեջանի զինված ուժերը ռետանիո զարնեցին, խփեցին Վարդենիսի շրջանում եւ Սյունիքի շրջանում տարբեր դերերը, բայց ընդհանուր շրջանն է, որ ճգնաժամին մեջ է։ Եվ մենք գիտենք, որ արդեն ինչքան ախորժակ ունի Ադրբեջանը հայության ընդդեմ եւ մեր հայրենիքի ընդդեմ։ Մենք պետք է անպայման վերանայենք եւ վերագայնենք մեր անվտանգության, մեր պետության անվտանգության բոլոր մարմինները, որպեսզի կարողանանք դիմադրություն ներգրավել եւ ոչ միայն դիմադրություն ներգրավել, վերագայնենք մեր պետության ամբողջականությունը։ Այստեղ աշխատանքներ ունենք դանելու, պատմես չէ, որ մենք մինակ սպասելով, որ ուրիշ պետության գոմեն օգնություն ստանանք, մենք կարողանանք մեր պետականությունը պաշտպանել, պատմես չէ։ Շատ կարևոր է անշուշտ, եթե ուրիշ պետությունները թիկուն կայնեն մեզի, բայց առաջինը մենք ենք պատասխանալու մեր անվտանգության, առաջինը մենք պետք է ունենանք մեր վարտաբեդության դոկտրինը, ռազմական վարտաբեդությունը, որպեսի կարանք ճիշտ հասկանան եւ ճիշտ պատկերացնենք ինչ տեսակ զինված ուժերը պետք է ոտքի դնենք մեր ազգը եւ մեր բեդություն պաշտպանելու համար։ Մենք ինչ տեսանք, նայեցեք, եթե լրատվական միջոցները գնայիք, բոլոր քարտեզները, որ ցույց տան, բոլոր հայկական գոմեն, Նախիջևանը, Արցախը գտնվին Ադրբեջանի տարածքում իբր թե, եւ Արեմեդյան Հայաստանը Թուրքիո տարածքում, նայեցեք ինչպես գերտա պրոպագանդը։ Եթե մենք այդ պրոպագանդի դիմաց չենք կարողանալ պատասխանել, եթե մեր ազգը հայերի մասին է խոսքը, չենք կարողանալ պատասխանել, այդպես պիտի ընթա։ Նույն ձևով մենք գտեսնանք պրոպագանդի ճանապարհով, ինչպես կհայտարարեն օտարները, ինչ կսեն օտարները, կսեն, որ սուվերեն տարածքի վրա, Հայաստանի սուվերեն տարածքի վրա արդեն Ադրբեջանը ռումբակորզեց։ Կնշանակե, որ Արցախը մեր սուվերեն տարածքի մեջ չի, Նախիջևանը մեր սուվերեն տարածքի մեջ չի, կամ Արեմեդյան Հայաստան արդեն ընդունված գնա օդարներու գոմեն, որ իբրտե այսօր Ադրբեջանի զինված ուժերը ռումբակորզում են Հայաստանի սուվերեն տարածքը։ Ադամենիչ, եթե մեր
մեր գոչերով մենք կտարածենք այդպես իրականությունը, կնշանակե, որ մենք մեզի կոչիչացնենք, կնշանակե, որ մենք մեզի վնաս կբերենք։ Այդ համար այդպես բան չի գա։ Մենք ունենք բեդությունի ամբողջականության բախման խնդիր, եւ այդ բեդությունը մենակ Սյունիքով կամ Երևանով կամ Վարտենիսով կամ Սևանով չսկսի եւ չի վերջանա։ Եթե գուզենք այդպես անտես գալ, կտեսնանք, որ Ադրբեջանի ախորժակը արդեն կբացվի եւ ամիջապես պատրաստ է Սյունիքի վրա խփել, եւ ցեզի գսեմ, նորեն լալ Վարտենիսի եւ Վարտենիսի սարերը վրա զարնել, որպեսի արդեն ամբողջ Սևանը վերցնեն։ Այդոր համար մենք գսենք ինչ կրնա բադահել, որովհետև մենք գիտենք ինչպես կմտածեն թուրքերը, ինչպես կմտածեն Ադրբեջանի ղեկավարները, որովհետև այդ ծրագիրը գոյություն ունի ունիսի 4-ից 1918-ից ի վեր, եւ որ մենք 2017-ից ի վեր ներգրավում ենք, ձեզի ներգրավեցինք, բոլորին ներգրավեցինք, ինչ պիտի կատարվի, ոչ մեկը չի կարող ասել մենք դեղյակ չենք, անոնք որ գսեն այդպես, կնշանակի, որ լրիվ աշխարհից անջատված են, հայկականությունից անջատված են եւ հայկական խնդիրներից լրիվ անջատված են, թող անջատված լինեն, հիմա ժամանակ չէ միջամտելու։ Երկրորդը, մենք հիմա խնդիր ունենք մեր անվտանգություն վերականգնելու, շատ մեծ բադիվ է մեզ համար, եթե մեր այսօրվա զինված ուժերը դիմադրությունը կներկայացնեն, հայկական ուժերը դիտում գայնեն մեր հայրենիք պաշտպանելու համար, մենակ այդ պատասխանատվությունը չի գտնվի զինված ուժերու գլուխի վրա կամ գործի վրա։ Այդոր համար մենք պետք է ամեն ինչով դիտում գայնենք, այդոր համար Արմենիան Հայաստանը գոչ կնե ընդանուր աշխարհի հայության մոբիլիզացիան հայրենիքի պաշտպանելու համար։ Բայց այդ հայրենիքի պաշտպանը չսկսենք ասելը, մենք ունենք փոքր Հայաստան պաշտպանելու, Արմենիան Հայաստան ինչ կորզ ունի այստեղ, այդպես չէ խնդիրը, դու կար կդեսնակ, փոքր Հայաստանը որն է, ուր կսկսի, ուր կվերջանա, Երևանով։ Բայց գսեմ ձեզի, Ադրբեջանի ղեկավարները աշխունին Երևանի վրա, չի մտածեք, որ Երևանը չի գտնվի իրեն ծրագիրի մեջ։ Եթե կմտածեք այդպես, կնշանակե, որ անպատասխանատվություն է, անպատասխանատվությունը, այո, անպատասխանատվությունով գրնանք, ասեք, ամբողջ ամառը լավ հասկացնենք, գրնանք մորանանք, որ մենք գտնվենք հադուկ վիճակի մեջ, որովհետև ունենք արևաները, որ գուզեն մեզի ոչնչացնել, եւ այդ պատմությունը նոր պատմությունը չէ, հա՞։ Պետք է հասկանանք, որ 120 տարի է, որ այդպես է հերանտել։ Եթե գզարմանանք, ինչ կկատարվի նորը, կնշանակի, որ հայոց պատմությունը ձեր պատմությունը հետ կապ չունի, կամ չեք հասկանալ, ինչ ասել է հայոց պատմությունը։ Այդոր համար, եթե մենք գնդունենք սովյետի ոյևէ պայմանագրերը, եթե մենք գնդունենք, որ արդեն Արմենիան Հայաստանը գոյություն չունի, Արցախը գոյություն չունի, Նախիջևանն էլ գոյություն չունի, մենք ոչ մինակ սխալվենք, արդեն մենք դժնամի կդառնանք մեր պետության։ Դժնամի կդառնանք, դժնամիները շատացել են, շատացել են, եւ կտեսնանք, որ նույն դժնամիները գործակցեն թուրքական պրոպագանդ հայության դեմ աշխատելու համար։ Կտեսնանք, որ օտարները գսեն ինչ գսեն, գսեն, բայց հայերը դես գուզեն, մենք հայերու դեմ դուրս գանք,
Այդպես գխոսին օտարները, այդպես գխոսին Ֆրանսիայի սենատը, Ֆրանսիայի պատգամավորները։ Ուսեն, ինչու մենք պիտի հայության հասարակության դեմ դուրս գան։ Եթե հասարակություն, հայկական հասարակություն այդպես գուզե, որ օրինակ Արցախի անկախություն, մենք ինչու պիտի դեմ դուրս գանք։ Բայց ես էսի, բայց դուք արդեն ճանաչել եք Արցախը որպես Հայաստան մաս, 1920-ին, ով գսեցեզի դեմ դուրս գաք։ Դուք աստադեք, ինչ որ ստորակրել է Ֆրանսիա 1920-ի ժամանակ, ուրիշ բան պետք չէ, սխալը որտեղ է։ Ասենք դե, թուրքական պրոպագանդը հայության դեմ, ավելի ազոր է այսօր հայերու մոտ։ Եթե պրոպագանդի պատերազմը արդեն թուրքերը ոյևի չապով ախտեցին, ադաստիճանը, որ նույնիսկ Ֆրանսիայի պատգամավորները գսեն, բայց հայկական հասարակություն այդպես գուզե։ Կպատկերացնեք, հիմա ինչ տեսակ պատերազմ ունենք մեր դիմացը, մարդարվերները ինչ չէ։ Մեր պրոպագանդը, ասենք թուրքական պրոպագանդը անձավ մեր պրոպագանդի վրա, մեր իսկականության վրա։ Շատերը գսեն, օրինակ դամ, մենք գրեցինք ասելով, եւ ճանաչված է արդեն Ռուսաստանի գողմենի վրա, որ սեհասպանություն կատարվեցավ, օրինակ Արմենիան Հայաստանի վերահսկում։ Հայեր կան, որ գսեն, բայց Վիկիպեդիայի մեջ այդպես չկար ոնց։ Կրված է, որ Անատոլիայի վրա կատարվեցավ։ Վիկիպեդիան ով գղեկավար է, ով ֆինանսավորել է Վիկիպեդիան, որ այդպես գրված լինա, որ սիրասպանություն կատարվեցավ Անատոլիա։ Անատոլիան չկա այդպես բան։ Կամ Հայաստանն է, կամ Արևմտյան Հայաստանն է։ Այդոր համար, եթե մեր հասարակությունը արդեն զիջեց մեր իրավունքները, զիջեց, որ մենք բնիկ ենք, մեր հասարակությունը զիջեց, որ մենք բնիկ ենք, ադոր համար է, որ օտարները, ասենք անոնք, որ դուրս քաղաքագետները, քաղաքական ուժերը, պետական մարմինները կպաշտպանեն, ինչ որ հասարակությունը կներկայացնեն։ Ադոր համար մենք աշխատանքներ ունենք տանելու, այդ վիճակը շտկելու համար, որ մեսի նույնիսկ դուրսի պետական մարմինները պաշտպանեն մեզի, ինչպես կպատահեն, օրեն գսեն, որ Ֆրանսիայի պատգամավորները չեն պաշտպանել իրենց գողմեն ստորագրված պայմանագիրները, կպաշտպանեն սովյետի պայմանագիրները, ինչպես է։ Ինչպես եղավ, որ Արցախը սուվերեն, Հայաստանի սուվերեն տարածքը չի, Զանգեզուրը սուվերեն տարածքն է։ Ինչ որ այդ պատմությունը եկածներն են, որ մեր մոտ չեն անցնելու, ինչ ունինք անելու։ Ներքին սևով պետք է զորանանք, ոտքի կայնենք, բայց քանի տարի է, որ մենք այդպես կխոսինք, քանի տարի պետք է բարաբենք, հայը պետք է զորը լա, հայ երիտասարդը պետք է զորը լա, պետք է հասկնա ռազմական բոլոր մարմնարվերները, և պետք է ճիշտ հասկնա ռազմական բոլոր աշխատանքները, որ ունի տանելու։ Երկրորդը, արտաքին սևով մենք պետք է ճիշտ ներկայացնենք պետական մարմիներում, արտաքին պետական մարմիներում, ինչ իրավունքները, մեր իրավական պատետը, ինչ իրավունքները մենք կպաշտպանենք։ Եթե մենք չենք գրնար ներգաստել շնորհքով ցելու, նայեցեք ինչ կկատարվի։ Գցավեմ, իսկապես գցավեմ, որ թուրքական պրոպագանդը մեզ մի ավելի ուժեղացավ և դաստիրագեց մեր հայկական սերունդները։ Գցավեմ։
Եթե մեր սերունդները, մեր հայկական այսօրվան սերունդները չեն պաշտպանել Հայաստանի ամբողջականությունը, կնշանակե, որ ոևէ չափով հայերը կմասնակցեն իրենց ինքնասպանությունը, կմասնակցեն իրենց ոչնչացմանը։ Ադոր համար մենք համացանք ենք, ադոր համար մենք դեմ ենք, և նոր են աշխարհի հայության գոչ եմ անում, ոտքի կայնենք, ընդհանուր մոբիլիզացիան անենք հայրենիքը պաշտպանելու համար։ Շնորհակալություն։